Այն երկիրը, որը ապրում է ֆանտազիայով, որն անգամ գիտություն չունի, ուր մնաց թե զարգանա գիտությունակերպ։ Այն այդպես ցվրվում, տարածվում է անհուն ընդարձակությամբ։ Բայց մեր երկիրն է, որը պայքարում է հանուն երկրի գոյատևման։ Ուղղակի այն նվիրաբերում է իր իսկ ձեռքով օտարին, անսանձ բռնակալ օտարին։ Համեստության տիպարը միշտ անցնում է և կանցնի տառապանքի և անձնազոհության միջով։ Նա ակամայից հիշեցնում է մի այլ հանձնվող, խայտաբղետ և անպարտ մի ընտրվածի։ Ոչ հանձնվողի, այլ խորիմաստ պայքարի։ Պայքարի մտածողության վճռական, միաձուլման տարի։ Այո, թեև թող լինի տարօրինակ, բայց ոչ անբովանդակ մի պայքար։ Քառյակ, որը միշտ իմաստ ունի, և այդ իմաստը գործում է այն ժամանակ, երբ որ գալիս է ժամանակը։